Բարև բոլորին, շնորհակալություն ենք հայտնում մեզ կոմենտների բաժնում աջակցելու եւ ասեք մենք ինչ խաղ խաղանք։ Իհարկե կարող ենք այսօր Roblox-ում Scar Shawarma խաղանք անպայման։ Շնորհակալություն մեզ բաժանորդագրվելու եւ կոմենտներ գրելու համար։ Հիմա մենք հայտնվեցինք Scar Shawarma խաղի ներսում։ Ուրեմն բացենք դուռը, միացնենք լույսերը, միամիտ բացեցինք խալաձենիկի դուռը, բարև Նարե, միացնենք տեսախցիկը, տեսնենք ամեն ինչ նորմալ է, և միացնենք գրիլի ապարատը, և բացենք լուսամուտները։ Նաև ձեզ ասեմ, որ խաղում է ինձ հետ Սարգիսի քույր Նարեն, բայց Նարեն չի կարող մեկնաբանել ինչ-ինչ պատճառներով, դրա համար կմեկնաբանի Սարգիսը։ Բարև Սարգիս։ Բարև։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ։ Դու ինչպե՞ս ես։ Շնորհակալություն։ Եվ այս ընթացքում կուզեմ ձեզ ասեմ, որ դուք ունեք ժամանակ մեզ բաժանորդագրվելու և լայքելու մեր վիդեոները, և կարող եք նորից դուք կոմենտների բաժնում գրել ինչ խաղ կուզեք ցանկանաք, և մենք խաղանք։ Մոտենում է մի հաղթանդամ տղամարդ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ եք ցանկանում։ Ես ցանկանում եմ շարմա։ Շատ լավ, շատ բարի, գումարը փոխանցեք, և մենք պատրաստենք ձեզ շաուրման։ Վերցնենք ուրեմն լավաշը, դնենք սեղանին, վերցնենք պանիրը, լցնենք լավաշի վրա, վերցնենք սալաթիկը, կաղամբը, լցնենք լավաշի վրա, լցնենք սոուսը լավաշի վրա, միացնենք գրիլը, կտրատենք և լցնենք, մոռացել էինք կտրատել։ Կտրատում ենք գրիլը արդեն։ Անջատվեց գրիլը և լցնենք ամանի մեջ և լցնենք արդեն միսը։ Փաթաթենք ռոլը և տանք հաճախորդին։ Համեղ էր։ Այո, շատ համեղ էր։ Ստեսյուն։ Հաջողություն։ Սպասենք հաջորդ հաճախորդներին։ Ինչպե՞ս եք դուք, մեր բաժանորդներ։ Մենք արդեն հասանք 25, վայ, ներողություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նարա ջան, սպասարկի, հա։ Լավ։ Սարգիս, դե դու խոսա Նարեի հետ, Նարեն ինչ է կատարում։ Ես պետք է վերցնեմ լավաշը։ Լավաշը արդեն վերցրել Քանզի որ Նարեն նորեկ խաղացող է, չգիտի ինչպես խաղալ, ես առաջինը նրան կօգնեմ։ Եվ հաջորդ վիդեոներում տեսնելու ենք անպայման Նարեն խաղալու Roblox։ Իսկ դու Սարգիս, գիտես այսօր քեզ ինչ է սպասվում Minecraft-ում։ Ոչ։ Շատ լավ։ Բաժանորդ ջան, այսօր մի հատ Սարգիսը այն կողմ գնա, այսօր շատ ուժեղ ծիծաղալու ենք Սարգիսի վրա։ Քանզի որ տրոլինգը ստացված էր։ Սարգիս, չլսեցիր, չէ՞։ Ոչ։ Լավ, շատ բարի։ Միացնենք տեսախցիկը, տեսնենք ինչ է կատարում դրսում։ Հաճախորդները այսօր շատ քիչ են։ Մարդ եկավ, Նարեն հո լավ սպասարկի, մի հատ ստուգենք մարդը։ Ինչ մարդ է, նորմալ է, աննորմալ է, չեմ հասկանում։ Նորմալ մարդ է, սպասարկենք, մեզ գումարը տվեց 150 դոլար։ Կներեք, այդ շարմա էլի։ Շատ լավ։ Նարա ջան, քանի որ դու խաղում ես, քո եղբայրը հիմա կմեկնաբանի, մեկնաբանի Սարգիս։ Ուրեմն շալման այսպես ենք սարքում, նախ սոուսը պիտի անեինք, հետո պանիրը, անում ենք սալաթը և միսը։ Միսն էլ համարյա վերջանում է։ Փաթաթում ենք ռոլը և տալիս ենք հաճախորդին։ Շնորհակալություն։ Խնդրենք։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Միշտ կմոտենամ։ Այս մի հաճախորդն էլ գնաց։ Սպասենք մյուս հաճախորդներին։ Այ, այն ինչ է մեծացել։ Ինչ էր մեծացել, Սարգիս։ Ոնց որ թե սատանա է։ Օ, շատ վտանգավոր է։ Ես լավ, գրանցեմ համարը, զանգ պատվիրեմ, հաճախորդները գան 5 5 5 գցիկ 145 և call։ Զանգը տու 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 տու։ Վերցնում ենք 750 դրամ, պատվիրեցինք, սպասենք, առաքում է մինչև գա։ Շնորհակալություն։ Clear։ Լամ բամ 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 բամ։ Միացնենք երաժշտություն։ Սպասենք հաջորդ հաճախորդին։ Բերեցին մեր պատվերը, նաև եկավ հաճախորդ։ Մենք հիմա կմոտենանք, կվերցնենք։ Բացում ենք դուռը։ Գնում ենք դուրս։ Վերցնում ենք պատվերը։ Ինչ էիր պատվիրես, Ամո։ Զանգուլակ։ Միացնենք երաժշտությունը։ Նարէ ջան, դու սպասակի է, բացատրի հաճախորդներին։ Սարգիս, բացատրի։ Լավաշը անում ենք, հետո սոուսը վերցնում ենք, պանիրն ենք անում, հետո անում ենք սալաթը և միսը, փաթաթում ենք և տալիս ենք հաճախորդին։ Կտրատենք միսը, միացնենք երաժշտությունը։ Մի քիչ կապերը թույլ է այսօր Roblox-ում։ Հաճախորդ մոտեցավ, երաժշտությունը ձայնը կորավ։ Բայց երգը եկեք փոխենք, հա, ժողովուրդ։ Երգը փոխենք, լավը չէր, մի հատ փոխենք։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։ Roblox-ի երգեր այսօր շատ գողական երգեր են, ի դեպ ասեմ։ Ու կապերը շատ թույլ։ Ինչու՞ չեք վերցնում պատվերը, հարգելիս։ Ինչ որ բան մոռացել ենք։ Պեպսի ա ուզում։ Հիմա տանք ձեր Պեպսին, չենք հասկանում, տեխնիկական խնդիրներ առաջացավ։ Հիմա տանք։ Օ, Պեպսին ինչու՞ չենք վերցնում։ Վերցնենք ուրեմն Պեպսին։ Խնդրեմ, վերցրեցինք Պեպսին արդեն, տվեցինք հաճախորդին և ցտեսություն հայտնեցինք նրան։ Միշտ ջերմությունը բարձրացնենք։ Սպասարկենք հաջորդ հաճախորդին։ Փոխենք երաժշտությունը։ Այբուբենում Ա, Բ, Գ։ փակենք։ Օ, շատ վատ հաճախորդ են մեզ մոտեցել։ Տակից դուրս էր գալիս։ Այս ով էր, հորս արև, չեմ հավատում այս ամեն։ Բարձրացրել է, սատանան բարձրացրել է, չեմ հավատում, չեմ հավատում այս ամենին։ Բացենք։ Օй, ինչքան է բարձրացել, լավ այն մարդը գնացել է։ Այ։ Մեզ մնաց ընդամենը մեկ հաճախորդ և մենք փոխենք օրը։ Օ, այս ուր եմ ընկել, չեմ հավատում։ Այս շարմաներ են մեծ։ Երազ եմ տեսնում երևի։ Կամ կոմայի մեջ եմ, չեմ հավատում։ Էս ինչ երաժշտություն է միացել։ Ես դրախտում եմ գտնվում, չեմ հավատում այս ամենին ես։ Սարգիս, ինձ հավատում ես, ես չկամ։ Այս ուրեմն այսքան մեծ շաուրմաներ կան։ Այ, զարթնեցինք։ Այս ինչ բրուտալ հաճախորդ է մեզ մոտեցել։ Ինչ գործ ունեմ։ Իմ գործը չի։ Պատրաստում ենք։ Լցնում ենք միսը։ Լցրեցինք միսը։ Փաթաթում ենք ռոլը։ Եվ այստեղ մեզնից ուզում է կոֆե, մակ կոֆե։ Հիմա մենք գնում ենք, պատրաստենք մակ կոֆե, օ, չէ, Պեպսի, ներողություն, ինչ Պեպսի, խենք Պեպսի սառնանի մոտ եկել։ Մոտենում ենք կոֆեի մոտ։ Ինչ կարծիք է, Սարակ, այսօրվա վիդեոն շատ ծիծաղալու է, չէ՞։ Մանավանդ որ երգն է այսօր։ Դե շաուրմա երգն են, Roblox-ի երգերն է։ Զարմանալի է, որ հայկական երգ է։ Այո, շատ զարմանալի է։ Նարեն սպասարկում է, Սարգիս, խոսիր, քո քույրիկն է։ Նրան սպասարկեցի և նա գնաց։ Ինձ թվում է ավարտենք այսօրվա վիդեոն, երաժշտությունը անջատենք։ Այսօր վիդեոն ավարտենք, եթե ձեզ դուր եկավ այս ֆորմատով, այսպես ծիծաղալու վիդեոներ, կոմենտներում գրեք, այս ֆորմատով կլինի։ Շնորհակալություն մեզ բաժանորդագրվելու համար։ Երևի այսօր այսքան է։ Սիրում եմ բոլորիդ։ Ձեզ հետ էր Սամ, Սակ, Տակի գցիկ, Gaming, Minecraft, Edge-ը։ Շնորհակալություն մեզ հետևելու համար։ Իսկ այս երգը դուք վայելեք։ Հայկական դրախտը շատ հարմար է, հայ ազգի հարմար ապրելու համար է։ Սա հայ աղջիկ է, անունը Թամար է։ Ու բոլորը գիտեն նրանց ձեռքի համար, տան համար, գործի տեղի համար։ Փակեցինք լուսամուտները։ Հայ! Ոյ, այս ինչ է, պատալակում ընկա։ Պատկերացնում ես, Սարգիս։ Այո։ Ստեսություն բոլորիդ։ Բոլորիդ շատ սիրում ենք։ Ձեզ հետ էր Սամ, Սակ, Տակի գցիկ, Gaming Edge-ը։ Minecraft Edge-ը։ Լայքեք և բաժանորդագրվեք։